Առավոտից զարթնում է, մտածում է, որ իր իշխանությունը պահելու համար ավելի լավ է մի բան զիջի Ռուսաստանին, զիջում է, ցերեկը մտածում է, որ իր իշխանությունը պահելու համար եթե մի բան զիջի Ամերիկային, զիջում է, երեկոյան մտածում է իշխանությունը պահելու համար մի բան զիջեմ Թուրքիային, զիջում է։ Հիմա Նիկոլ Փաշինյանին այդ առումով ասել ինքը պրո արևմտամետ է, պրոռուսական է, ինչ է Նիկոլ Փաշինյանը, նախ ոչ միական է, այսինքն ինքն էլ ասեց, որ ինքը իզմեր չունի։ Նիկոլ Փաշինյանի միակ խնդիրը իշխանության մնալն է, որտեվ այդ մարդը շատ լավ հասկանում է, որ այն արարքները, որը ինքը գործել է Հայաստանի ու հայ ժողովրդի հանդեպ, իրա վրա էժան չեն նստելու, լավ, սենց ասեմ, ինքը շատ հստակ հասկանում է, որ քանի դեռ ինքը իշխանության է, ինքը կարող է պահպանել ինքն իրեն, իր թիմը, իր կողմնակիցներին։ Հենց ինքը չեղավ իշխանության, ինքը սկսել է պատասխան տալ իր արածների համար։ Եվ բնականաբար Նիկոլ Փաշինյանը սեփական կաշվի մասին մտածելով, սեփական անձի մասին մտածելով, մնում է իշխանության Հայաստանի հաշվին, ընդամենը այդ է։